ծրագրին փակցված քարտեզում, ներառված է Զանգեզուրը, ներառված է Շունիքը ամբողջ, ներառված է Վարդենիսը, բնականաբար Բասարգեչար անվանվամբ, ավելին Ադրբեջանը ոչ միայն ադրբեջանական լրատվամիջոցներին է հանձնարարել հայկական բնակավայրերը կոչել այլևս ադրբեջանական կեղծ տեղանուններով, այլ նաև, քանի որ ես շատ ակտիվորեն աշխատում եմ միջազգային կառույցների հետ, Ադրբեջանը միջազգային կառույցները ևս ողողել է տարբեր կեղծ պատմական փաստաթղթերով, որ Զանգեզուրը, Սևանը, Երևանը, Վարդենիսը, դրանք բնիկ ադրբեջանական հողեր են և կրում են ադրբեջանական անվանումներ, ավելի Ալիևը, Ալիևի քաղաքական էլիտան և միջազգային կառույցներում աշխատող գործիչները պատրաստել և արդեն Եվրոպայի խորհուրդ, Եվրոպական պարլամենտ, տարբեր Եվրոպական կառույցներ ուղարկել են ինչ որ նկարներ, վիդեոսյուժեներ, Ադրբեջանի կողմից գրաված հայ-արցախյան տարածքներում հայ-հայկական վանդալիզմի վերաբերյալ և այս ամենը իրենց համար հիմք է և հենց այդ փաստաթղթերում ինձ տեղեկացրեցին եմ Եվրոպացի գործընկերները ուղարկված վիդեոսյուժեներում, նրանք հիմք են հայտարարում են, որ այս ամենը հիմք է Հայաստանից փոխհատուցում պահանջելու իրենց պատմական բնակավայրերը ավիրելու համար և այսինքն ակնհայտ է, որ պատերազմում հաղթելուց հետո Ադրբեջանը անմիջապես արդեն սկսել է դիվանագիտական հարթակներում կեղծի, ստի և ապատեղեկատվության տարածումը և ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ դրան համարժեք արձագանք Հայաստանի իշխանություններից չկա։ Ես կրկնում եմ, Եվրոպական բոլոր կառույցներին ուղարկված են վիդեոսյուժեներ, ուղարկված են ինչ-որ նկարներ հայերի կողմից արցախյան տարածքներ, արցախյան բնակավայրերը, Շուշին, Քերբաջար, Հադրուտ և այլն և այլն, իբր այդ տարածքները ավիրելու, բացելու այնտեղ եղած ադրբեջանական նախկին կոթողները հողին հավատարեցնելու վերաբերյալ և չգիտեմ ասենք գետերը թունավորելու մի անհետեցագույն փաթեթ է նախապատրաստված դիվանագիտական, ուրեմն իրենց դիվանագիտական հարթակներով, դիվանագիտական ուղիներով միջազգային կառույցներում շրջանառվող, իսկ այդ ամենը հիմք է Ադրբեջանի համար դիմելու դատարան, ինչպես արդեն իրենք էին նշում, հսկայական միլիարդավոր գումարներ պահանջելու համար, իբր ադրբեջանական հողերում վանդալիզմ և ջարդարարություններ կազմակերպելու համար։ Ինչ ենք տեսնում ենք դրանից պատասխան հայկական կողմից զերո դիմադրողականություն և զերո հակադարձում, բացի 1-2 անհատամ հայտարարություններից։ Ես ավելի քան հավանական եմ համարում դա Ալիևի ռետորաբանությունը, նրա ուլտիմատիվ պահանջները, Հայաստանի կողմից Ադրբեջանի ճանաչում Արցախը ներառյալ, ուլտիմատիվ Զանգեզուրի Միջանցքի հետ կապված նրա ուլտիմատիվ պահանջները և հայտարարությունները, որ այդ խնդիրը մենք լուծելու ենք այս կամ այն կերպ, չբացառելով նաև ռազմական տարբերակը, ես չեմ ուզում իհարկե չարագուշակ հայտարարություններ անել, բայց մենք պիտի հասկանանք, որ ցավոք սրտի պատերազմը, կրկին պատերազմը մեզ քթի տակ է և դրան պիտի պատրաստ լինենք ոչ թե խորհրդարանում միմյանց գզվարտոցով, այլ գոնե այս անգամ, ինչը ցավոք չեղավ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ, գոնե այս անգամ պիտի պատրաստ լինենք հակադարձելու մեր